Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Հա նորմալ է, որ մարդը պիտի գործից ուշանա, ես պիտի հասնեմ շուտ հիվանդանոց, ժողովուրդ, ամեն ինչ ճիշտ է, բայց չի կարելի բժիշկների դեմը փակել։ Հիվանդը տուժի, հա, լավ, թող ով որ այա հիմա էս սրա պատմության հեղինակը, իր համար տանը կոֆե է խմում։ Մենք կստեղ էս ինչի մեջ ենք։ Մի քիչ ճիշտ լուծեք այդ հարցերը, ժողովուրդ, չի կարելի սենց։ Առանց դե պարալիզովնի վեշտի խցանումների մեջ բոլորն աներվախ չի կարելի տենց։ Բացեք էս ճամփեն, բացեք գոնե, Նայիրիում եմ աշխատում։ Սենց Նայիրի եք գնում։ Ես հիվանդի տուն էի մտել, որ սենց գնայի Նայիրի, բա ոնց գնայի, որ էստեղ է ապրում այդ կինը։ Առավոտ շուտ եկել եմ, որ շուտ հասնեմ իմ աշխատանքին, ժողովուրդ ջան, չի լինի տենց։ Մենք էլ ասենք մեր այդ նույն բաները, որ մեր պատժախնդիրն է, չէ՞։ Դե եկեք ասեք, ինչի չասեք։ Բայց սովորական մարդիկ են տուժում, էլի նոր մարդիկ, որ ստեղ չեն ապրում, ուղղակի։ Ոչ անխղճություն է այս, ես կարող ասեմ, բոլորի հանդեպ։ Հիմա ասենց կանգնեցինք, հետո, ըհը, լուծվում է, չէ՞, այդ հարցը ձեր։ Փորձում են այս եղանակով լսելի դարձնել իրենց ձայնը։ Այս եղանակով ինչ որ մեկը լսելի դարձրեց իր ձայնը։ Մինչև հիմա լսում ենք։ Խնդրում եմ էլի, աղաչում եմ ձեզ ուղղակի մարդկանց անունից, բացեք ճանապարհ տվեք գոնե այն մարդկանց, որոնք ձեր նման պարապ չեն։ Չէ, բայց իրենք Մարդիկ իրենց վկայականներն են պահանջում։ Ես էլ ուզում եմ հիվանդին հասնեմ։ Մարդիկ էլ իրենց գումար են տվել, չէ՞։ Մարդիկ հեշտ ձեռք չեն բերում։ Մենք կամ Բա մենք մեղավոր ենք։ Մենք մեղավոր չենք, մենք բնական ենք, գնե վկայական հատկացնել։ Լավ բան չի եղել ձեր հետ։ Բե հեմ ինչ կուզես դու մեզնից։ Լավ բան չի եղել։ Մեր տունը մեր ձեռին կառնին։ Գումարներն են պահանջում։ Հիմա ես այստեղ որ կանգնեմ ու հետո այնտեղ խնդիրներ լինի։ Հույս է մնան։ Բան չկա, տաքսի նստեն փողոցից գնա։ Հետաքրքիր է, այ հայ ժողովուրդը միշտ էլ սենց ա եղել։ Մեկը մեկի մեջքին կանգնած չի եղել։ Դու կամ ծերե դարդի, դու ինչ կսես ինձի։ Շատ վատ բան կլինի։ Դե գնա ուրիշ ճամփով, քուր ջան, մենք պայքարենք հեմի։ Հոգու թողեք էլի գնացեք։ 3 տարի պայքարենք։ Մի հոգու թողնելու մասին եմ ասում։ Կարող է նրանք հիվանդանոցում չեն աշխատում, ժողովուրդ։ Ցավը տանեմ, նստի տաքսի գնա, փողը կուտամ ես։ Փողը կուտամ։ Ստեղ։ Բան չկա, մեքենա Չեմ կարա ես։ Մենք էլ չենք կրնա, քուր ջան։ Դու մեքենայիդ մասին կմտածես, մենք մեր Ես հազար բանի մենք մեր տան մասին կմտածենք, դու մեքենայիդ մասին կմտածես։ Մասին ենք մտածում։ Այ քեզ բան։